Մատթեոսի ավետարան 5-րդ գլուխ 7-րդ խոսքը. Երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն կգտնեն։ Ամեն։ Ուշադիր լսեք, խնդրում եմ, ես ամեն անգամ չեմ զլանում, եւս 1-2 րոպեմ վատնում միգուցե, որ նորից կրկնեմ, որ մենք այնքան լուրջ եւ այնքան խորը բանի ենք հանդիպել, ոչ թե հանդիպել, այլ առնչվում, որ եթե սրա խորությունը չհասկանանք, մենք չենք կարող հասկանալ իմաստը եւ ասում են որ սրանցից կախված է նաեւ մեր հոգեվոր կյանքի որակը եւ հավիտենության մեջ մեր հավիտենության որակը Մովսեսի 10 պատվիրաններից սկսվեց եւ սերնդե սերունդ փոխանցվեց մոնոթեիզմի հասկացողությունը այսինքն մեկ միակ աստծո գիտակցությունը եւ այդ գիտակցության պատմությունը Եվ աստվածաշնչյան հավատքը։ Հիշում եք այդ պատվիրանի գլխավոր շեշտը, գլխավոր մեխը։ Լսիր, Իսրայել, քո Տեր Աստվածը մեկ Աստված է, եւ ուրիշ Աստված չունենաս, նրան սիրես քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով եւ քո ամբողջ էությունով։ Սա Մովսեսի 10 օրենքների տրամաբանական հետևանքներ 10 օրենքներով 10 պատվիրաններով սկսվեց մեկ աստծո գաղափարը հասկացողությունը ընկալումը որովհետև այդ օրերում հազարավոր եւ հազարավոր աստվածներ կային փոքրատառով կամ կուրքեր ուչ աստվածներ իսկ Հիսուս Քրիստոսի Երանելիների պատվիրանից սկսվում է լեռան քարոզը եւ դրանով Հիսուս Քրիստոսի բացահայտ հայտնի ծառայությունը Աստծուն եւ մարդկանց ասել է թե քրիստոնյության պատմությունը դրանով սկսվեց եւ երկնքից իջած արարիչը չէր կարող քրիստոնյության պատմությունը սկսեր մեզ համար քիչ հասկանալի եւ ոչ մի հոգեոր խորություն եւ նշանակություն չունեցող խոսքերով Երանի ողորմածներին որովհետեւ նրանք ողորմություն պիտի գտնեն այս բոլոր պատվիրանները երանելիների պատվիրանները ամեն մեկն իր ոլորտում խոսում է այն երջանկության այն ուրախության մասին որը Գերազանց է երջանկության մասին մեր սովորական պատկերացումներից եւ այն բոլորիս համար ամենօրյա կարիք է եւ հավիտենական կարիք։ Հունարեն բնագրի բառը, որ թարգմանվում է ողորմություն, նոր կտակարանի մեջ եւ նշանակում է կարեկցել Ափսոսել, գթալ, գթասիրտ լինել եւ այլը։ Սրան դեր կանդրադառնանք շատ կողմերից։ Ինչպես գիտեք, Հիսուս չի խոսել հունարեն, իսկ ավետարանը գրվել է հունարեն։ Հին ուխտի լեզվին հունարեն շատ բառերը Թարգմանության ընթացքում ուզենք թե չուզենք կորցնում են շատ դեպքում իրենց սկզբնական իմաստը ու նշանակությունը իսկ հին ուխտի լեզվին ավելի մոտ է այն լեզուն որով խոսում էր Հիսուս այսինքն արամերենը եւ Հունարենից եբրայերեն հետ թարգմանության մեջ գերմանացի աստվածաշնչագետ Ֆրանց Դելիչը 19-րդ դարում օգտագործել է խա ռախամիմ այն բառը, որ եբրայերեն հունարենում գրված է։ Սրան հետ թարգմանության ժամանակ այս աստվածաշնչագետը թարգմանել է խա ռախմանիմ։ Կներեք, միգուցե Սա շատ գրավիչ չի, բայց պիտի հասկանանք, որ իմանանք ինչի մասին է խոսքը։ Այսինքն,
լծված խղճահարությունով, սիրով, գութով, կարեկցանքով, քնքշանքով, գտասրտությամբ եւ այս բարի արմատը ներս, սիրտ, փորն է։ Ուշադրություն, խնդրեմ։ Այս բարը, որ թարգմանվում է որպես լծված խղճահարությամբ, սիրով, գութով, կարեկցանքով, քնքշանքով, գտասրտությամբ, արմատը ներսն է, սիրտը, փորը։ Խոսքը գնում է Աստծո սրտից, Աստծո ներսից սկսվող ամենախորը շռայլությունը, գթությունը, կարեկցանքը, սերը, գութը, ներումը, մարդասիրությունը, բարեգթությունը։ Նաև բարեհաճություն, շնորհք, կարեկցանք, ցավակցություն, սեր, ներելու պատրաստակամություն։ Երբ հարցը վերաբերվում է Աստծո ողորմությանը, դա վերաբերվում է Աստծո սիրուն, որը դրսևորվում է անշահախնդիր փրկության եւ շնորհք ցույց տալուն նրանց նկատմամբ, ում ինքը կապել է իր հետ ուխտի հարաբերությամբ։ Նոր կտակարանում այս բառը արտահայտում է Հիսուսի ողորմությունը, գութը, կարիքավորների հանդեպ, որը բխում էր Հիսուսի ներսից, ընդգրկում էր նրա ամբողջ էությունը։ Ներս, ուշադրություն դարձրեք, Մատթեոսի ավետարանի 9:36-ում մենք կարդում ենք. Եվ նա բազմությանը տեսնելով գթաց նրանց, որ հոգնած ու լքված էին ինչպես ոչխարներ, որ հովիվ չունեին։ Այդ գութը Հիսուսի ամբողջ էությունից դուրս եկավ Երանի ողորմածներին, որ նրանք ողորմություն կգտնեն։ Մատթեոս 14:14-ում, երբ Հիսուս դուրս եկավ, մեծ բազմություն տեսավ ու գթաց նրանց եւ բժշկեց նրանց հիվանդներին։ Մարդկանց կարիքը գալարում էր, ալեկոծում էր Հիսուսի ամբողջ ներսը։ Լինել ողորմած եւ ամբողջ ներսով չալեկոծվել, ողորմության օբյեկտ տեսնելուց կամ առիթ ունենալուց, դա կնշանակի, որ մենք ոչինչ չենք հասկացել, ինչ էր Հիսուսն ասում Երանի ողորմածներին, նրանք ողորմություն կգտնեն։ Մարկոսի 1:41-ում եւ մի բորոդ եկավ նրա մոտ, աղաչում էր եւ ասում. Եթե կամենաս, կարող ես ինձ մաքրել։ Հիսուսն էլ գթալով ձեռքը մեկնեց նրան, դիպավ եւ ասեց. Կամենում եմ, մաքրվիր։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ես այդ ձանձրացուցիչ այդ հատվածը, որ ձեզ ներկայացրեցի, մի նպատակ ուներ։ Այն, որ խոսվում է այդ բառը, որ Հիսուսի գթալն է ներկայացնում, սա բազմիմաստ, տարողունակ բառ է, որ նշանակում է Հիսուսի ներսից դուրս եկավ այդ խղճահարությունը, այդ կարեկցանքը, այդ սերը, օգնելու պատրաստակամությունը, գտասրտությունը։ Հայերեն գտասրտություն բառն է, որ մի քիչ մոտիկ է սրտից դուրս եկող գութ։ Երանի այն մարդկանց, որոնք իրենց փրկչի նման, իրենց Աստծո նման, սրտի խորքից կարողանում են արձագանքել կարիքավորին, պակասավորին, օգնության կարիք ունեցողին, սրտի ամբողջ խորքից, ինչպես Աստված իր սրտի ամբողջ խորքից ողորմություն է անում իր ստեղծագործությանը, ինչպես Հիսուսն իր ամբողջ սրտից, ամբողջ էությունով ողորմություն էր անում կարիքավորներին, երբ տեսնում էր, այնպես էլ այն մարդիկ, որոնք ուզում են իրենց փրկչի նման լինել, իրենց Աստծո նման լինել, պիտի հասկանան, որ այդ նույն սրտի խորքից պիտի բխի Հիսուս Քրիստոսի սրտից բխող կարեկցանքը, մերձավորի նկատմամբ, ընկերոջ նկատմամբ, կարիքավորի նկատմամբ։
Lukas 7:13-14-ում գրված է. Տերը նրան տեսնելով գթած եւ նրան ասաց. Լաց մի լինիր եւ մոտ եկավ, դագաղին դիպավ եւ ասեց. Պատանի, քեզ եմ ասում, վեր կաց. Երևի հիշեցիք հատվածը. Հիսուս մի քաղաք էր մտնում, որտեղից դուրս էին հանում մի որբե վայրի կնոջ մեռած երեխային. Հիսուս չէր կարող դրա կողքով անտարբեր անցնել. Նրա ամբողջ ներսը գալարվեց. Մոտեցավ թափորին, կանգնացրեց. Դիմելով այդ պատանու որբե վայրի մորը ասաց. Լաց մի լինիր. Եվ կպնելով դագաղին ասաց. Պատանի վեր կաց. Մեր ցավը, մեր կարիքը, մեր հիվանդությունը, մեր վիճակները նեղության մեջ, այնքան խորն են կպնում Աստծո սրտին, այնքան խիստ են ազդում Աստծո ամբողջ ներսի վրա, որ Աստված ուղղակի ողորմություն է անում մեզ, արժան չլինելով որևէ բանի, Աստված մեզ ողորմություն է անում. Եվ ինքը մեզ սովորեցնում է, որ մենք նմանվենք իրեն, որպես սիրելի որդիներ. Եվ Հիսուս սովորեցնում էր նոր մշակույթ, քրիստոնյական մշակույթ. Ոչ թե, եթե մեկին տեսնես ինչ-որ պանտուր ու գնա, այլ թող քո սիրտը ամբողջ ներսից ալեկոծվի, տակնու վրա լինի. Եվ այնպես քո վրա ազդի, որ չկարողանաս կարիքավորի կողքով անտարբեր անցնես. Երանի նրանց, երանի ողորմածներին. Նոր կտակարանում ողորմություն հասկացողությունը կայանում է նրանում, որ Աստված փրկություն ուղարկեց մարդկությանը Հիսուս Քրիստոսի միջոցով. Որ ասում ենք Աստված ողորմություն արեց, ամենից ավելի սա նկատի ունենք, որովհետև սրանից մեծ բարիք չկա. Աստված կարող է մի ամբողջ ազգի բժշկել, մի ամբողջ ազգի հաղթություն տալ. Աստված կարող է մի ամբողջ ազգի բարգավաճել կամ ամբողջ աշխարհին, բայց դա համեմատած այն ողորմությանը, որ Աստված իր որդուն ուղարկեց աշխարհ, անհամեմատելի փոքր է, անգամ բաղդատելու չի, անգամ համեմատելու չի. Ուրեմն, Աստծո ողորմությունը դա կարեկից վերաբերմունքն է մարդու հանդեպ, երբ մարդը դրան արժանի չի վաստակել. Եվ դրա ամենավառ արտահայտությունը Հիսուս Քրիստոսի փրկագնման միջոցով ցույց տվեց Աստված, մեր երկնավոր Հայրը. Նա գիտի մեր թերությունները եւ մեր մեղքերը, նա մեզ ողորմություն է անում ներելով մեր մեղքերը եւ օգնում վերադառնալ իր մոտ եւ մնալ իր ներկայության մեջ. Ալելույա. Ես ուզում եմ այս պատգամով քեզ հետ կիսվել. Ես արդեն որոշակի ժամանակ, միգուցե մի քանի ամիսը ընկել եմ սրանց ազդեցության տակ եւ կորցրել եմ քունս ու հանգստությունս, որովհետեւ արժեքներ կան, որոնց մենք այնքան հպանցիկ ենք վերաբերվել, այնքան իմիջայլոց, կարծես թե սրանք մեզ չեն էլ վերաբերվում. Առակներ, ես ուզում եմ ներս բառը, կներեք մի քիչ նորից պիտի խորանամ ներսի վրա. Որովհետև այստեղ շատ բան կա վերցնելու. Առակներ 5-րդ գրքում, չէ, երկերկոցի 5:4-ում է գրված. Երբ որ սիրեկանս ուզում էր դուռը բացեց, երբ որ ձեռքը մցրեց, գրված է, աղիքս գալարվեց. Աղիքս գալարվեց. Դա ինչա նշանակում? Դա միայն հայկական թարգմանության մեջ կարող եք հանդիպել. Մի ուրիշ հայկական թարգմանությամբ գրված է, ընդերքս ալեկոծվեց. Իսկ ռուսերեն թարգմանության մեջ ուղղակի գրված է, իմ ներսը ալեկոծվեց. Դա զգացմունքի, կարեկցանքի, անհանգստության, օգնել, նետվելու ցանկության բարձրագույն եւ անգերազանցելի ներքին մղումն է, որին անհնար է հակադրվել. Եթե քո ներսը
Այդպիսի զգայնություն ունի, ուրիշի կարիքի նկատմամբ, ինչպես Աստված, այդպիսի զգացմունք ունի, զգացողություն ունի, այդպիսի վերաբերմունք ունի մեր ամեն մեկի կարիքի նկատմամբ, ասացեք խնդրեմ, ով եք չգիտեմ, ինչ վիճակում եք չգիտեմ, երբ որ դու խորը կարիք եք ունենում, ինչ եք անում, միթե նրան չեք աղաղակում, Երբևէ մտածում եք, որ օրինակ Աստված ինչու ինձ ողորմություն պիտի անի, ինչ պատճառով, երբ եմ դա վաստակել, ուղղակի հավատում եք, որ Աստված ողորմած է, հավատում եք, որ Աստված այնպիսի էություն ունի, որ իր ամբողջ ներսից անմիջապես արձագանքում է մեր կանչին, կանչեք ինձ, եւ ես կպատասխանեմ ձեզ, ամեն, հաճելի լրություն է կարծում եմ, Հիսուսն ասում էր, ներսից, մարդկանց սրտից են դուրս գալիս, այս վատ բաները, ուզում եմ ասել, եթե շարունակենք, կարող ենք ասել, Ներսից, մարդու սրտից են դուրս գալիս, այս լավ բաները, միայն ներսից, միայն փորից, Հիսուսն ասում էր ինձ հավատացողի փորից, կենթանի ջրի գետեր կբխեն, հասկանում ենք իրար, օրհնյալ լինի քո անունը մեր Տեր, որ դու մեզանից ոչինչ չծածկեցիր, այն աղոտքը, որ դու արեցիր հորը, գոհանում եմ քեզանից հայր երկնքի եւ երկրի, որ իմաստուններից եւ գիտուններից պահեցիր եւ այս երեխաներին հայտնեցիր, որովհետեւ այդպես հաճելի եղավ քեզ։ Այս բաները խորապես գիտակցելը, այս բաներն իմանալը լավ երաշխիք է, որ մենք լինենք ողորմած։ Շատերի պատկերացմամբ ողորմած լինելն այն է, երբ որ մեկ աղքատի կողքով անցնես, մի քանի գրոշ գցես, կամ երբ որ քեզանից ինչ որ բան ուզեցին, ինչ որ մի մետաղադրամ տվեցիր, եւ դու արդեն ողորմած ես, բոլորովին մոտ չի իմաստին, թեկուզ որ դա կարող է դրսևորվի որպես ողորմության ինչ որ մի փոքր փայլատակում։ Եսայան ասում էր, այս ժողովուրդը շուրթերով է ինձ պատվում, բայց նրա սիրտը ինձանից հեռացած է, իմ սիրելի քույրեր եղբայրներ, Աստված պաշտությունը դրսևանց երևացող բան չի, երկնքի արքայությունը դրսևանց երևացող բան չի, Աստված պաշտությունը եւ երկնքի արքայությունը հոգու, ներսի, փորի, սրտի հետ կապված է, Եվ հենց այնտեղից է բխում։ Սաղմոս 2-ն ասում էր, ով Տեր, խորը տեղերից, կան մարդիկ, որոնք ինձ հասկանում են, ես ինչ եմ ասում, խորը տեղերից նրան կանչել ես, եթե չես կանչել, շատ ներեղություն, կամ դու չես հասկանում Աստված պաշտությունից ոչինչ, կամ էլ փառք ասու, դու երբեք այնպիսի վիճակում չես եղել, որ նրա կարիքը այդքան լուրջ ունենաս, հնարավոր չի մի մարդ ապրի երկրի վրա, հնարավոր չի մարդն առնչվի անձրևներին ու քամիներին, փորձություններին ու հարցակումներին, եւ խորը տեղերից նրան չկանչի, անհնար է, անհնար, եւ Տերը մեզ սովորեցնում է, եթե ուզում ես, որ երբ որ ընկնես խորը տեղեր, կարողանաս ինձ կանչել, եւ 130 սաղմոսն է, իսկ մի քանի համար այս սաղմոսից հետո գրված է, որովհետեւ Տերը ողորմած է,
իմ սիրելի քույրեր եղբայրներ, պիտի հասկանանք նաև մի կարևոր կապ, կարևոր առանցքային բան այս ամբողջ խոսակցության մեջ, առանց սիրո մարդը չի կարող լինել ողորմած, չի կարող լինել կարեկից, ցավակից, չի կարող լինել գթասիրտ, չի կարող լինել մարդասեր, ուղղակի չի կարող լինել. Հոգևոր կյանքի մեջ ամեն բան իրար հետ կապված են, ավելին շահ կապված են, անհնար է առանց մեկի մյուսը ունենալ. Ողորմության առկայությունը ապացույց է սիրուն, որովհետև սիրուն հետևում է ողորմությունը. Եթե մարդը ողորմած չի, դա ապացույց է, որ այդ մարդը սիրող չի։ Ուզում եք դուք ձեզ ճանաչել, սրանից լավ թեստ, սրանից լավ Ուկաս 6:36-ում գրված է, Հիսուսն ասում էր, ուրեմն ողորմած եղեք, ինչպես որ ձեր հայրն է ողորմած։ Հիմա դուք հասկանում եք, որ երանելիները պատվիրաններ են երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն պիտի գտնեն, որովհետև պատվեր կա, եղեք ողորմած, սա պատվեր է թե ոչ, ինչպես ձեր երկնավոր հայրն է ողորմած, սա Հիսուսի պատվիրանն էր, սա ամեն բարեպաշտ մարդու պարտականությունն է։ Մատթեոսի ավետարանի 18-րդ գլխում Հիսուս մի պատմություն էր, մի առակ էր ասում, հայտնի առակի վերջում, դա ծառաների, երկու ծառաների օրինակն էր, որ Տերն ուզեցավ բոլոր ծառաներից հաշիվ պահանջի, երբ որ եկավ առաջինը շատ մեծ պարտք ուներ, ուղղակի Տերը ներեց, և ինքը դուրս եկավ ու մի փոքր ավելի, անհամեմատ ավելի փոքր իր պարտականին կտավ, և նրան ստիպեց, որ մինչև վերջի լուման վերադարձնի։ Վերջապես, երբ որ այդ Տերն իմացավ, բարկացավ, և այդ պատմությունը չի իմ նպատակ, այլ որ Հիսուս թե ինչպես էր այդ պատմությունից հետո, այդ առակից հետո, ինչ էր սովորացնում, ասում էր, դրանից հետո Հիսուսն ասեց, այդպես էլ իմ երկնավոր հայրը կանի ձեզ, եթե ձեզանից ամեն մեկը, իր եղբորը, նրա հանցանքը, իր ամբողջ սրտից չների, ամբողջ սիրտ, Աստծո կարեկցանքը և այդ կարեկցանքի հետ նաև փրկությունը, գթասրտությունը, ողորմությունը տրվում է նրան, ով իր ամբողջ սրտից, ամբողջ էությունով արձագանքում է ուրիշի ցավին և ուրիշի կարիքին, այն նույն խորությամբ, ինչ խորությամբ ողորմությունը բխում է Աստծո սրտից։ Եթե Աստված այդքան սրտի խորքից և այդքան ուշադիր չվերաբերվի մեզ, մեր բոլոր աղոթքները կմնան անպատասխան, մենք կմնանք անմխիթար, մենք կմնանք անօգնական ու լքված, բայց փառք Աստծո, որ Աստված պատասխանում է մեզ։ Մատթեոս 6:14-15-ում կարդում ենք, եթե դուք մարդկանց ներեք իրենց հանցանքները, ձեր երկնավոր հայրն էլ ձեզ կների, իսկ եթե դուք մարդկանց չներեք իրենց հանցանքները, ձեր երկնավոր հայրն էլ ձեր հանցանքները չի ների։ Մատթեոս 6:12-ում Հիսուս սովորեցնում էր, և մեզ ներիր մեր մեղքերը կամ պարտքերը, ինչպես մենք էլ ներում ենք մեր պարտականներին, սա հայր մեր աղոթքն էր։ Լսեք հիմա, մի պահ, կես րոպե, ես մի փոքր
պիտի շեղվեմ։ Շնորհքի հետևում։ Շատ շնորհքի իմաստը չհասկացողներ, կամ եթե թույլ տաք մի քիչ կոպիտ արտահայտվեմ, շատ ան շնորհքներ թաքցնում են շատ հստակ եւ ուղիղ տրված պատվիրաններ եւ ճշմարտություններ, առանց որոնց անգամ երկինք չենք կարող մտնել։ Եվ դրանցից մեկը ողորմած լինելու պատվիրանն է։ Առանց ողորմած լինելու Աստված չի ներելու մեր մեղքերը։ Օ՜, ինչ շնորհք մի հիշացրեք։ Շնորհք աշխարհ բերող Հիսուսի խոսքերն եմ ես քեզ հիշացնում։ Եթե դուք ձեր եղբայրներին ձեր ամբողջ սրտից չներեք, Աստված է ձեզ չի ների։ Կա պայման թե չէ։ Ուղղակի պիտի հասկանանք, ինչ է շնորհքը։ Շնորհքը այն է, որ Աստված տվել է, որ մենք կարողանանք այս պատվիրանները պահել։ Լինել քրիստոնյա նշանակում է լինել ամբողջ էությամբ ողորմած, որ կարեկցանքը, գութը, ցավակցությունը, ներելը, օգնելը, զիջելը լինի մեր ներսից բխած, մեր փորից, սրտից, ամբողջ էությունից, ինչպես Աստված իր աստվածային ամբողջ խորությունից եւ բարձրությունից իր ամբողջ էությունով ողորմեց մեզ, ուղարկեց իր որդուն քավություն լինելու մեր մեղքերի համար եւ մեզ փրկեց կորուստից եւ մահից։ Ալելույա։ Այսքան խորն է։ Եվ մենք դեռ մակերեսի հետ ենք առնչվում։ Փառք Աստծո սրա համար։ Եվ երանելի են այդպիսի ողորմածները, որովհետեւ նրանք ողորմության են արժանանալու։ Իսկ նրանք, ովքեր ողորմած չեն, ողորմությունը նրանց առջև փակված է։ Երեք քայլ չկա։ Հավատքի դավանությունը մտավ արժանք մի դարձրու, եղեք ողորմած, որ արժանանաք ողորմության։ Եղեք կարեկից, ամբողջ Աստվածաշունչը սա է մեզ սովորեցնում։ Եթե մենք շատ լուրջ մտածենք, սիրելի բարեկամներ, թե ինչ է մեզ ամենից շատ անհրաժեշտ եւ օգուտ եւ օգտակար, հասկանանք, որ ամեն մարդու ամենից շատ պետք է Աստծո ողորմությունը, որի պատճառով Աստծո երկայնամտությունը հայտնվեց եւ Աստված ցույց տվեց մեզ այդ երկայնամտությունը, որ մեզ չի պատժում անմիջապես մեր մեղքերի համար եւ մեզ ժամանակ է տալիս զղջալու։ Սա Աստծո ողորմության հետևանքով է։ Եփեսացիս 2:4-ում կարդում ենք, բայց Աստված, որ հարուստ է, շռայլ է, առատ է ողորմությամբ, իր շատ սիրով սիրեց մեզ, երբ մեռած էինք հանցանքներում Քրիստոսի հետ, մեզ կենթանացրեց։ Ինչով ես դու կենթանացել? Աստծո ողորմության պատճառով, հարուստ ողորմության, շռայլ Աստված, իր շռայլ ողորմությամբ, իր ողորմությունը ցույց տվեց, իր գութը ցույց տվեց, մենք մեռած էինք, մեզ կենթանացրեց։ Ալելույա։ Հիսուս Քրիստոսի մեջ ենք մենք ձեռք բերում Աստծո ողորմած պարգևը, հավիտենական կյանքը, ուրիշ տեղ չկա։ Դրա համար մեր բոլոր աղոթներում մենք աղոթում ենք, ողորմի մեզ Տեր, եթե դու այս աղոթքը չես անում, արա այդ աղոթքը, արա հաճախ։ Նայեք, տեսեք ինչ էր այն մարդկանց, այն խիստ կարիքավորների աղոթքը, երբ որ հանդիպում էին Հիսուսին։ Մատթեոս ավետարանի 20-րդ գլխում գրված է երկու քույրերի բժշկության պատմությունը, երբ որ նրանք տեսան, հեռվից աղաղակում էին, լսեցին, որ Հիսուս գալիս է, հեռվից աղաղակում էին, Հիսուս, Դավթի որդի, ինչ արա, բժշկի մեզ, ոչ, ողորմի մեզ, եթե չգիտեք ինչպես աղոթեք, ուղղակի աղոթեք, Տեր, ողորմի ինձ,
եթե դեռ հմուտ չես աղոթքի մեջ, ասա Տեր, ողորմի ինձ, ողորմի մեզ, Աստծո ողորմությունը եւ Աստծո շնորհքը հերիք ա քեզ, ալելույա. Մատթեոսի ավետարանի 17-րդ գլխում լուսնոտ տղայի հայրը մոտեցավ Հիսուսին ու ասավ, Տեր, ողորմի իմ որդուն. Մատթեոսի ավետարանի 15-րդ գլխի մեջ քանանացի կնոջ դիվահար աղջկա բժշկության համար մայրը խնդրում էր, Հիսուս, Դավթի որդի, ողորմի իմ աղջիկը, իմ աղջկան, որովհետև նա չարաչար դիվահարվում է Երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն կգտնեն։ Հոգևոր մեռած մարդին Աստված ողորմելով կենթանացնում է, այնպես ինչպես ինձ ու քեզ կենթանացրեց։ Մենք մեր հոգևոր կենթանության համար ոչինչ չենք արել, որովհետև մեռածն իրեն չի կարող օգնել, որ ինքն առողջանա։ Մեռածին ինչ որ մեկը հարություն պիտի տա, նաև հոգևոր մեռածին, եւ Հիսուս մեզ կենթանացրեց, որովհետեւ ուրիշ կերպ նա չի կարող, մարդը չի կարող կենթանանալ։ Կենթանացնելուց հետո նրան պատվիրում է եւ ասում, ուշադիր լսեք, այսուհետեւ պայման կա, եթե ուզում ես իմ ողորմությունը, իմ ողորմությանն արժանանաս, եղիր ողորմած քո հոր նման։ Եթե ողորմած լինես ուրիշ մարդկանց հանդեպ, երանելի ես այդ դեպքում, որովհետև նորից ու նորից Աստծո ողորմությունը կունենաս, ողորմած չլինելու պարագայում դու էլ ողորմության չես արժանանա։ Լավ չէր ես մասը։ Ես այն ամենն այն, ինչ Հիսուս սովորեցնում էր, եթե դուք մարդկանց ձեր ամբողջ սրտից չներեք, ձեր հայրն է չիների, աղոտ կանելուց ներեք մարդկանց, եթե դուք չներեք, ձեր հայրը ձեզ չի լսի, եւ աղոտ կանելուց ասեք, Տեր, ներիր մեր պարտքերը, որովհետեւ մենք էլ ներում ենք մեր պարտականներին։ Ուղիղ ասում էր, եթե դու ուրիշներին ներես, ես էլ քեզ կներեմ, եթե դու ուրիշներին չներես, ես էլ քեզ չեմ ների, եթե դու ուրիշներին ողորմություն անես, ես էլ քեզ ողորմություն կանեմ, եթե ողորմություն չանես, ողորմած չլինես, ես էլ քո հանդեպ ողորմած չեմ լինի։ Թե ուրիշ բաներ գրված, ուրիշ բան ենք խոսում։ Իմ սիրելի բարեկամներ, ուզում եմ հայտարարել, ասել, խնդրել, հորդորել, սովորեցնել, օգուտ է, շատ մեծ, շահ է, շատ մեծ, ձեռնը դու է, որ քրիստոնյան լինի ողորմած ուրիշների նկատմամբ, այսինքն լինի կարեկից, սիրող, գթասիրտ, բարեգութ, մեծահոգի, մարդասեր, ներող, ցավակից եւ օգնող, որովհետեւ ողորմած մարդը, որ ուրիշներին ողորմություն է անում, ինքն էլ Աստծուց ողորմություն կստանա, ես հետևություն եմ անում։ Երկրորդ, ժամանակավոր ողորմությունների դիմաց մարդն արժանանում է ոչ միայն ժամանակավոր ողորմության, այլ նաև հավիտենական ողորմության։ Եվ երրորդ, մարդկանց ողորմություն անելով մարդն ինքն Աստծուց ողորմություն է ստանում, շատ բաների հետ մեկտեղ, մեղքերի թողություն եւ արժանանում հավիտենական երանության, երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն կգտնեն։ Դրացու նկատմամբ ողորմած կարող է լինել ամեն մարդ, անկախ նրանից, թե հասարակության մեջ ինչ դիրք ունի, անկախ կոչումից եւ պաշտոնից։ Ավետարանը մեզ շատ հստակ եւ շատ որոշակի սովորեցնում է, թե ինչպես անել այդ ողորմությունը, ինչպես լինել ողորմած, ինչպես ներել մարդկանց, ինչպես լինել կարեկից, լինել ցավակից, լինել գթասիրտ, մի խոսքով ինչպես անել ողորմության գործեր, որպեսզի ես կարողանամ շատ արագ վերջացնեմ, ուզում եմ ասել հետևյալը.
իմ սիրելի քույրեր եղբայրներ, եթե կարդացել եք, ես հիշեցնեմ ձեզ Մաթեոսի ավետարանի 25-րդ գլխի այն պատմությունը, երբ որ թագավորը նստեց իր դատաստանի աթոռին եւ ոչխարներին այծերից բաժանեց եւ դիմելով երկուսին նույն խնդիրների հետ կապված մի մասին աջ կողմի կանգնողներին խրախուսեց, գովեց եւ հրավիրեց ժառանգելու հոր կողմից պատրաստված արքայությունը, իսկ ձախ կողմիններին հանդիմանեց եւ վրընդեց, թույլ չտվեց մտնելու եւ ժառանգելու այդ պատրաստված թագավորությունը։ Գիտեք, որոնք են այն գործերը, որոնք ցույց են տալիս մարդու ողորմած լինելը եւ որոնց պատճառով երկինքը ընդունում է իրենց։ Սովածին կշտացնել, այսինքն սովածին կերակրել, ծարավին հագցնել, այսինքն ջուր տալ նրան, հագեցնել, մերկին հագցնել, այսինքն տալ անհրաժեշտ հագուստ, բանտում եղողին այցելել, բանտերը շատ են եւ բազմատեսակ։ Դուք հասկանում եք, այդ մարդկանց, որոնք ինչ որ տեսակ բանտում են, օգնել նրանց, թեթևացնել նրանց չարչարանքները, օգնել, որ նրանք իրենց բանտից դուրս գան, այցելել հիվանդներին, օգնել, որ առողջանան, կամ որ պատրաստվեն տիրոջը դիմավորելու, օտարականին ընդունեն տուն, հաց ու ջուր տան, հանգստի տեղ, ցույց տան հոգատարություն, առանց այս բաների, ըստ Մաթեոսի 25-րդ գլխի, մարդը չի կարող մտնել երկնքի արքայություն։ Մաթեոս 25:34։ Մեր աստվածաբանությունը կարծես թե մի քիչ սասանվում է, եւ փառք Աստծո, որ անհիմն աստվածաբանությունը թող այնպես սասանվի, որ մեր ոտքի տակից այնպես գնա, որ մենք մնանք կանգնած իսկական աստվածաբանության վրա։ Ամեն։ Ես մի պատմություն մի ժամանակ պատմել եմ, ուղղակի հիշեցնեմ։ Այն օրերում, հեռավոր օրերում, երբ որ մարդիկ ճանապարհ գնալուց գնում էին ոտքով կամ ձիով, իսկ վատ եղանակային պայմաններում կամ պանդոկներ եւ հույրատներ էին փնտրում, կամ էլ բարի մարդկանց, ողորմած մարդկանց հույրընկալությունն ակնկալում։ Անգլիայում այդպիսի մի դեպք կա, աթեիստ անհավատ մի մարդ իր ընկերոջ հետ գնում է ինչ որ մի գործով եւ ճանապարհին եղանակը շատ խիստ վատանում է, եւ նրանք ստիպված են լինում խնդրել ապաստան ինչ որ մեկից քրիստոնյա մի ընտանիք հյուրընկալում է, որովհետեւ իրանք Քրիստոսից պատվեր ունեին, հյուրընկալում է իր տուն եւ չասելով, որ իրենք քրիստոնյա են, չասելով որևէ բան ավետարանից, նրանք ուղղակի քրիստոնյական վերաբերմունք են ցույց տալիս։ Հաջորդ օրը եղանակը չի բացվում, նրանք ստիպված են մնալու, շարունակվում այդ ողորմած վերաբերմունքը, մարդասեր գթած վերաբերմունքը, երրորդ օրը նույնպես։ Եվ երբ որ չորրորդ օրն առավոտյան արթնանում են, տանտիրոջը հայտնում է, որ մենք ուզում ենք ճանապարհ դուրս գալ, տանտերն ասում է, բայց եղանակը դեռ վատ է, մի գնացեք, այս մարդը անհավատ մարդը, անաստված մարդը, նրան ասում է, եթե ես եվս մեկ օր մնամ ձեր տուն, իմ կամքից անկախ կդառնամ քրիստոնյա։ Երանի ողորմածներին, նրանք ողորմություն պիտի գտնեն, ալելույա։ Ողորմածին Աստված ողորմություն է անում, իսկ ով ողորմած չի, նրա համար չի լինելու ողորմություն, Հակոբոս 2:13, որովհետև ողորմություն չանողի նկատմամբ անողորմ է լինելու դատաստանը, իսկ ողորմությունը պարծենում է դատաստանի առաջ։ Սա սուրբ գիրք է, Նոր կտակարան է։ Երբ ողորմություն ենք անում մարդկանց, ողորմություն անում ենք մենք Հիսուս Քրիստոսին։ Հիսուսն ասաց, իմ այս փոքր եղբայրներից մեկին արիք, ինձ արիք, երանի ողորմածներին։ Նրանք առիթ ունեն
ողորմություն անելու այն փրկչին, որի ողորմության շնորհիվ իրենք փրկվեցին։ Ձրի արդարանալը, ձրի փրկությունը հենց ողորմության հետևանք էր։ Եվ մենք պարծենում ենք, մեր փրկությունը ձրի է։ Այո, Աստված ուզում է, որ դու իր նման լինես ողորմած քո եղբայրների և քույրերի, քո դրացու և ինչ որ մեկի նկատմամբ, որը ողորմության կարիք կունենա։ Օրինակները շատ են։ Հակոբոս երկրորդ գլխի մեջ, Հակոբոսի թղթի երկրորդ գլուխն ամբողջությամբ հավատքի ողորմած գործերի մասին են խոսում։ Ղուկասի 10-րդ գլխում բարի սամարացու պատմությունն է, որ Հիսուս ամփոփելով ասում էր. «Ուրեմն գնա, դու էլ այդպես արա»։ Եղիր ողորմած։ Երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն պիտի գտնեն։ Ամենք ասեք։ Հուսամ ես ինձ հետ չեմ խոսում։ Հուսամ ես չիներեն չեմ խոսում, չինարեն չեմ խոսում, ես խոսում եմ հայերեն, խոսում եմ հոգևոր լեզվով, խոսում եմ ավետարանի, աստվածաշնչի լեզվով, խոսում եմ այն լեզվով, որ Հիսուս մեզ սովորեցրեց և պատվիրեց, այս լեզվից բացի, ուրիշ լեզու չհասկանալ։ Ես երբեմն առիթ եմ ունենում, անգամ լուրջ կոնֆլիկտով կոնֆլիկտի կողմերը իմ մոտ են գալիս եկեղեցուց անգամ։ Եվ ես, երբ որ ուզում եմ, որ ես որոշեմ ճիշտը և սխալը, ասում եմ, լսեք, ես ճիշտ ու սխալ չեմ կարողանում որոշել, ես մի լեզու գիտեմ և ավետարան ինձ մի բան ասովորացնում։ Դու համոզված ես, որ քո եղբայրը մեղավոր է և դու արդար, այո, ուրեմն քեզ համար Քրիստոս պատվեր ունի, ների նրան։ Իսկ դու վստահ ես, որ եղբայրդ քո նկատմամբ անարդարացի է եղել, այո, ուրեմն ների նրան, ուրիշ լեզու չկա, որպիսի քո տերն էլ քեզ ների, որովհետև կա մեկը, որ չի մեղանչում, կա մեկը, որ չի սխալվում, կա մեկը, որ ողորմության կարիք չի զգում, իհարկե չկա։ Ուրեմն, հենց այսպես, Աստված ողորմած է, ողորմությունը Աստծո հատկանիշներից է, Աստծո գութը բխում է Աստծո ներսից, Աստծո ամբողջ էությունից, Աստծո ողորմությունը Աստծո կարեկից գտասիրտ ներող վերաբերմունքն է մարդու հանդեպ, երբ մարդը արժանի չի, դրան, գիտեք, եթե նկատում եք, ես զուգահեռ երկու ուղղությունով եմ գնում, որ նույնը պիտի լինի այն մարդը, ով որոշել է լինել քրիստոնյա, ով որոշել է ծարավ ու սոված լինել քրիստոնյական արժեքներին, Քրիստոսի պատվերներին ու պատգամներին, որովհետև սա է ուղիղ և միակ ճանապարհը, որ մարդը քրիստոնյան ողորմություն կգտնի Աստծուց, իսկ մենք ամեն օր, հավատացնում եմ ձեզ, ամեն օր, ամեն պահ ողորմության կարիք ունենք։ Հենց այս պահին դու ողորմության կարիք ունես, այստեղ գալուց դու ողորմության կարիք ունեիր, այստեղից դուրս գնալուց դու ողորմության կարիք ես ունենալու։ Եղիր ողորմած, որ արժանանաս ողորմության, ների, որ քեզ էլ ներվի, արցակի, որ քեզ էլ արցակվի, որովհետև ինչ չափով, որ չափես, նրանով քեզ կչափվի, ուրիշ չափ չկա, Աստված ուրիշ չափ չունի, դու չես կարող ուրիշ չափով չափես, ուրիշից վերցնես և չափըդ փոքրացնես, կշռաքարդ կիսես ու նրան վերադարձնես, չես կարող, նույն չափով, եղիր ողորմած, եթե ուզում ես Աստծո ողորմությանն արժանանաս, չխափեք ձեզ, ոչ մի շնորհքի հետևում չպահկվեք, անհնար է, անհնար է, նորից կրկնեմ, շնորհքն այն է, որ Աստված տվել է մեզ, որ իր բոլոր պատվիրանները, որ մարդկային ջանքերով անհնար է կատարել,
շնորհքն օգնի, որ մենք դրանում լինենք։ Ուստի ողորմած եղեք, ինչպես ձեր հայրը, որ երկնքում է։ Ողորմած լինելը Աստծո պատվեր է։ Մարդկանց եւ հանդիսանում է քրիստոնեական կարևորագույն առաքինությունը։ Ալելույա։ Քրիստոսի աշխարհ գալը Աստծո ողորմության բարձրագույն եւ անգերազանցելի դրսեւորում է։ Ողորմած Աստվածն այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն ուղարկեց աշխարհ։ Լինենք ողորմած, որ կարողանանք, ինչպես Եբրայեցի թղթում հեղինակն է գրում 4-րդ գլխի 16 համարում, որ կարողանանք համարձակության մոտենանք շնորհքի գահին, որ ողորմություն ստանանք եւ շնորհք գտնենք, երբ օգնության անհրաժեշտություն ունենք։ Ալելույա։ Մենք ամեն օր օգնության անհրաժեշտություն ունենում ենք։ Եթե դու ես ամեն օր Աստծո օգնության, Աստծո ողորմության, Աստծո միջամտության անհրաժեշտությունը ամեն օր ունենում, ասա ամեն։ Ես ունենում եմ։ Ես ուզում եմ լինել ողորմած։ Տեր, սովորեցրու մեզ լինել քո նման ողորմած, որ ողորմություն գտնենք ամեն ժամանակ, երբ դրա անհրաժեշտությունը մենք ունենք։ Նորից կրկնեմ եւ կկանգնենք աղոթքի։ Սա պատվիրան է, պատվիրան կարեկցանքի, ցավակցության, գծասրտության, մարդասիրության, զիջելու, բարեհոգության, մեծահոգության։ Սա աստվածային պատվիրան է։ Պիտի ուղղակի իմանանք, Աստված ինքնուրույն Աստված է, եւ ողորմում է, ում ողորմում է, եւ գթում է, ում գթում է։ Աստված կարող է անել ողորմություն մեկին, որ ողորմության արժանի չի եւ ողորմած չի, բայց դա քո խնդիրը չի։ Աստված մի օր, որ դու ողորմած չէիր, քեզ ողորմություն արեց։ Ինչ որ մեկը եկեղեցուց ասեր. Ես այս մարդուն ճանաչում եմ, որ չար էր եւ Աստված իրան ողորմություն արեց։ Ուրեմն Ռուբիկ եղբայր, քո վարդապետությունը սխալ է։ Աստված ողորմություն է անում, որ բերի իր տուն, որ սովորացնի մարդը լինի ուրիշի նկատմամբ ողորմած։ Ես կարդացել եմ մի գրքի մեջ մի մարդու մասին, որ ամեն օր աղոթում էր առավոտյան ու ասում. Տեր, ում ես ուզում, որ այսօր քո սերը եւ ողորմությունը ես ցույց տամ։ Դու կարող ես Աստծո սերը ու ողորմությունը ինչ որ մեկին այսօր ցույց տաս, դեռ ժամանակ կա, վաղը ցույց տաս։ Ուրեմն երանի ողորմածներին, որովհետեւ նրանք ողորմություն պիտի գտնեն։ Ամեն։